Բարև բոլորին եւ բարի գալուստ Ալան Ուեյք խաղի անցում շարունակում ենք մեր խաղը առեզվաձային դեպքերից հետո հայտնվել ենք մեր տոն մեջ արդեն ըստ երևույթին հիշողություն է առաջադրանքը իմի մեր ներկայիս включить կաֆե վար ու խոհանոցում ամենայն դեպս պետք է հետ գտնվի սուրճ ենք խմում միջակայքից իրականում էլ եմ այս սուրճ խմում համեցեք իցիկերիս սիրուն է սիրուն տուն ունենք լավ է քամի փոթորիկ է դուրս բայց որ հարգենք որ լավ վերստան կելիսին հանդիպինք այս ինչ-որ հիշողություն է բայց իրականության հետ կապ ունի որովհետև եթե չեմ սխալվի առեզվաձային բաներ ստեղել ունենան I didn't think you'd get them done this quickly. On occasion, I can perform all sorts of miracles, my dear. Oh, really? Well, you seemed to think so last night. Изучить макеты обложки. Ударяет. Макеты ударяет. Сторочек классическая. These look really good. Oh, sure, until Barry gets his hands on them. Which, by the way, will happen over my dead body. The last time was the last time. Oh, and speaking of Barry, he called. Alan! Alan, please check the fuse box. I'm right here. I'm on it, honey. Please hurry. Սորկանիկը մտությունից ահավոր կվախենա, էլի։ I'm right here, baby. I'm fine. Just get the lights back on now, please. Լավ եմ, բայց կխնդրեմ լույսերը ստուգեմ adam. Honey, it's a power outage. I've got the flashlight. Okay. Hi. You okay? I'm sorry. It just really spooked me. Don't worry. We'll just break out the candles. I know it's stupid, but it's just, especially when I'm not prepared it gets to me. I love you. Tell me a story, writer. I understand these nightmares when I was a kid. The dark really spooked me too. When it got really bad, my mom gave me this old light switch. She called it the clicker. The clicker, huh? Yeah. If I ever got scared of the dark, I could just flip the switch and a magic light would scare the monsters away. Oh, sure. Here it is. Alan. Maybe it'll help you too. Yeah, nice story, writer boy. You made that up right now, didn't you? No. Seriously. I love you, even if you are a liar. Thanks for this. Հիշողություններ Bright Falls настоящие եկանք իրականություն էլի Nausea, disorientation, anything like that? Mr. Wade? Ստեղ ոստիկանություն կանչեցինք ոստիկանությունը բնականաբար մեզի չհավատաց, բայց իրականում մենք տեսանք որ կղզին փաստացի գոյություն չունի, անհետացել է կղզին։ Այն կղզին ուղեղում մենք առաջին մասում իջել ենք հանգստանալու մեր խաղային կնոջ հետ։ I don't think you have a concussion, but you've obviously been through quite a shock. You should take it easy for a couple of days. Thanks. Հետազոտեն տեսնի նորմալ է։ We're done here. If the pain gets any worse or you experience any other symptoms, you should come see me. I'll let you get on. Եթե կզգաս որ ինչ-որ բաներ չեք, խնդրեմ կասին մոտ էլի այցի կստուգենք։ Կարող եք վերադառնալ ձեր կորձերին։ Doc Nelson was the image of a small town doctor. Sheriff Breaker had called him to the station. Սարան այդ շերիֆն էր երևի։ Շերիֆի օգնագանը ավելի շուտ։ Չիկ վազես որ։ Չիկ վազես դու։ Хай здесь контроль, а?
fine. I don't have the luxury of being complacent, Deputy Grant. Լույսերը Those ստեղծման brand new ուրա մեր changes, you շերիֆը can't change them in the dark. դուրս չենք I'll գրայել be sure to take care of it, Miss Weaver. Have a nice day now. Very good. I'll come back later on to remind you, just in case. Թագի Mr. Wake, the sheriff is waiting for you in her office down the corridor. շնորհակալություն That was Cynthia Weaver. I guess you can call her the town eccentric. She used to Sheriff be office. the editor of the local newspaper, but she's focused on other things these days. Разыскивается мужчина пропал без вести отличительные признаки мастер побеждать в состязаниях Come in, Mr. Wake. Your phone's on the desk. The battery was dead. It's charged now. Have you started looking for my wife yet? My men are already on it. Now, can you tell me what happened? I'm not sure. I can't remember. We were arguing. I walked out of the cabin. Սեմ մարդը կարդան ծեր տիգնոջը մամկա իսկ ստույգին How did you չէ end up at Stucky's gas station? I wanted to tell her what had happened last night, but I couldn't. She'd lock me up. Excuse me. I need to take this. Անհայտ համարից զանգ է Hello? Alan, please help me. Alice? Stop talking to the law. You'll do exactly what I say if you ever want to see your wife again. Who is this? Go to the back lot. There's a hole in the fence on the left. Look inside the Յանի գներ զանգողը I սա left a little something there. օգներ ինձ We're all on the same page here. After you ditch the cops, you're gonna meet me in Elderwood National Park. There's a spot Իսկ սա called եշմարտու բանն սա Midnight. դերից հայտնեցին ու եշմարտու բան Pal. Mr. Wake, can I help you with anything? ու դե ինչ դերինք I need to get some air. The sheriff said I could go out back. Of course, Mr. Wake. You can get there through the cell corridor. Just I don't couldn't run go over anywhere there. yet. I had to play along with the caller. Alice's life was at stake. Drinking for good. Հա ստեղ չենք Oh, գրայել no հա such luck. հա He դե went աստեղ on a պասել է bender and դուրը beat Danny pretty badly. He started shouting like that. Վիետնամաս պետք է լինք էլի Hey, can you turn the lights on? ուստալ է հանգստացի վաղտի չէ They don't understand. They won't listen to me. The early morning light hurt my eyes and made my head ache. The man on the phone had said, go through the fence on the left. Այստեղ պետք է հայտնվենք հա The caller had told me to find a hole in the fence behind the police station. There was something for me in chance an to master abandoned it. car. Հա տեսա հետևի կողմն էր բայց ինչ է այդտեղ անցնում ում այնտեղ դեռնից պետք է մնանք Հագի Հա, աղբերի ջան, հասկացանք այդտեղ պետք է անցնենք ինչ է Սի ինչ է Ահա Ստեղտիկա դորը վերցնենք, սիկ մեր ստեղծագործություններն են Alice's driver's license had been placed on the front seat. The caller meant business. Barry? Ow! Ow! Thank God! Where the hell have you been? I've been trying to reach you for a week. You and Alan. I've been worried sick. Բարին է երևին գերն Here, here in Bright Falls. Barry, listen to me. I'm at the sheriff's station. Come and get me. I can't talk now. Սա ինձ վերցրել ստեյց I had to get the sheriff to let me go. I needed to get to Elderwood National Park to meet Alice's kidnappers. Երթան շերիֆին համի համոզենք որ թողնա ելինք տարածքից դուրս
writer is a light that reveals the world of his story from darkness. Կնացին կդիկ երկար պատմություն է։ I just wanted to settle all the damage the Anderson brothers might have inadvertently. Are you feeling any better, Mr. Wake? I'd like to leave. Am I free to go? Well, we still need to talk about... Am I under arrest? No, of course not. But I need to know where you'll be staying so I can get in touch with Ես you. կարող եմ գնալ, քսեմ մենք ուզենք լեելի խոսանք, քսես ինչ է ձերբակալված եմ, քսե չէ դու ձերբակալված չես։ That sounds perfect. Պես կուզենայի իմանալ քո տեղը, պետք է I'd ված like to թեքում։ invite you to stay at Cauldron Lake Lodge. Did you talk to my wife? I had the pleasure of discussing your situation with her on several occasions. Did you set something up with her? I invited her here. My clinic is a place where... Oh, hey! Oh my! Take it easy. Hey, nobody move! Get your hands off of my client! Who are you? I'm Barry Wheeler, his agent. If Գործակալն you have business with Mr. Wake, you talk to me. You yokels won't know what hit you once I sick my lawyers on your asses. No harm done, Sarah. I'm all right. I don't want to press charges. Mr. Wake, my offer still stands. կասկածից է դուր վրա էլի։ Get me out of here. What the hell was that about, Al? We don't need a replay of that thing with the paparazzi. I thought they were gonna lock you up. I had to talk to someone. I told Barry everything. He thought I was certifiable, but when he heard about the manuscript, I had him. The fact that I'd written something, even if I couldn't remember it, was enough for him. He smelled money. And he believed that Alice had been kidnapped. Anything beyond that was another story. I had a midnight appointment with the kidnapper in a place called Lover's Peak, somewhere in Elderwood National Park. The plan was to rent a cabin. I don't like it, Al. I don't like any of it. It's not good. In fact, it's the absolute opposite of good. Mr. Wake! Barry, you found him! Hi, Rose. Oh, wow. I was just thinking about you, too. Great. I was just bringing Rusty some coffee. He's on the balcony, looking after Max. Poor thing. I really need to go. Great to see you again, Mr. Wake. Later! Who's Max? Մաքսն ով է։ What an Սազի պես։ Jeez, Mr. Takes a swing at everybody. This is not her fault. She's a very nice girl and, more importantly, a fan. She even has a fan site dedicated to you. And she was very helpful when I was looking for you. Seriously, Al, what you were saying in the car, just listen to yourself. What, you shot a guy and his body just disappeared? When was the last time you slept? What, are you high? Have you been drinking? No! Look, Barry, I'm missing a week. And someone's got Alice. Do you understand what it sounds like when you say stuff like that? Don't get me wrong, it's a good story, could be a bestseller. But when you start confusing fiction with reality, you're buying yourself a ticket to the funny farm. Wait here. Բարի դու ես հավատա, չէ՞։ Поговорить с Расти. Растин Овей. Сиери. Группация ուրեմն Սիրուն է։ Easy there, boy. I'm almost done. Hey, Rusty, right? You rent cabins. Oh, Mr. Wake. I'd shake your hand, but mine are kind of full here. Actually, I'm sorry about this. Would you mind grabbing the registration form from the desk? It's just across from Bucktooth Charlie. What happened? Crazy poachers. Max here got his foot caught in a trap. Hell, you're not supposed to hunt within the park at all, but that doesn't stop some lowlifes. Well, at least Max is gonna be okay. He got lucky. Max is still groggy from the shot I gave him, and I'd rather not leave him alone just yet. The form's on the desk across from the mammoth skeleton. Okay, boy, we're almost done here. Seriously, Al, you can't just go and meet a kidnapper. Those situations always end up in disaster. You gotta talk to the cops.
She's my wife, and it's my call. Can we talk about this later? No. This whole thing is... Listen, you hit your Kseka head. lucha din çortek zargiles. Come on. You gotta understand how crazy all this sounds. If you're trying to pull a joke on me, freak me out, it's working. Ha, let's have a laugh on Barry. Շեյտե կուզեսնզի Had me going there real funny. խապես կամ ինչով կադագեն է ստացվել է մոդը ծիծաղել է, բայց չի հավատալ, որովհետև չեն հավատա որ կորել է։ Отнесите план к расти, հա, այնտեղ պետք է տանենք, հա։ I think this is the form you wanted. And here are the keys. Okay, you're all set, Mr. Wake. Glad to have you staying here. Ստեղ պետք է մնանք էլի։ Can you tell me how to get to Lover's Peak? Oh, sure. It's at the end of the nature trail. Just follow the paths, you'll get to it eventually. It's an easy walk. Nice spot, too. Взять ключи и идти к You're машине. asking me to believe that you shot a dude who went poof into thin air, a guy who was bulletproof until you pointed a flashlight at him. You hear that? Ալան Ուեյքի հետ ինչ եղել է, դիք պատմել է, սոց չի հավատա։ Ksեք ուզես սս թե գարագել ես մեկին վրա, ինչ որ ինքը անհայտացել է, ստվեր է։ Դուստա հավատաս կա հավատա չէ, գնացինք մենք։ That's just crazy talk, Al. Al. Ծոլոխել էր ծնեգը։ We should go to the sheriff or call the FBI. Damn it, Barry, they'll kill her! This is not a goddamn debate, Barry. I'm going to Lover's Peak. He said to come alone. Okay then. I understand. Հանդիպման տեղս է, My best friend and I'm դիտե worried երտանք that you're սե not արի right in the երտանք head. կամ շերիֆի մոտ կամ է Tell me what to do to help, FBI and I'll do զանգենք։ You Սա stay չէ here, պետք and չէ if I'm պես not back by կսպանել։ morning, call the cavalry. Идти к пику влюбленных. These yokels are dangerous. Everybody hates a tourist, or it'll be Пик deliverance влюбленные. all over again. Սիգե հայ երևի։ Bless you. Oh, this place is starting Bless to you։ kill me. I bet there's Գնացինք mold բարի here, խելոք կմնաս։ spores, poison ivy, God knows what. This is so not worth a 15% commission. Վերցնենք սպառազինվենք նոր ելնենք դուրս։ Ո՞ր է տասի դուրը։ Լույս չունենք։ Ունենք։ Թող առած մնա։ Ինչ ելնենք դուրս։ Идти к пику влюбленных. Ո՞ր է տասի դուրը այախր։ Գնացինք լավ։ Պիկ։ I'll wait here, Al. I'll hold down the fort. I'll be with you in spirit. Տոստալը դու խոսաս։ Walk through the door now. Maşının dağılma. Maşını önce çen geçti o. Te maşını yok değer tank. Достигнута контрольная точка. Стоим чумник 5 кг. Решпан. Настан кофта Barry had the чуги. keys to the car he rented. Wasn't a long walk to the visitor center, and it wouldn't be any use to me in the forest. Սա անդարում մեքենան անօգուտ է, այսինքն անդարով անդար պրիմեննենք, բայց ավտով չենք էր դա, հա, կադարում տեղ ավտով էստենք զգանք ինչ ավտո էր։ I knew I should have gone to the cops. This wasn't the smartest thing I'd ever done, but I was still angry with Barry for trying to talk me out of it.
These people had called me right in the sheriff's station. The cops wouldn't scare them, and they had Alice. Բայց մենք պետք է զենքեր ունենք, դի ինչի էդի կանխետացել։ Ինչ ոստիկանությունը վերցրեց հայ անին հեռացան ռակետնիցատան։ Պիկը որ մեկն է։ Ինչ տուն է։ Մարդ չկա։ Հանգստյան Զերթ հեռացա։ Հանգստյան կոդիներն էլի քոտեջների նման եկել են հանգստանալու։ Եկել թե ինչ կա որտեղ հետաքրքիր է էլի։ Տունը մարդ կա։ Ինչ կանաչ լույս կվարır։ Ռադիոներ։ Hello? Welcome back to the show, folks. As promised, our very own Dr. Nelson has just parked his rear end in the studio. Doc, what's your Deerfest plan like? You make it sound a lot more organized than I ever seem to manage. Ջադուն տեսար դիյանը։ Տեսար է դա անասուն։ Աբե։ Մրձավանջը սկսվավ էլի։ Էլեմենտն չի օգտագործին կորպայց drop hazard սիրուն է գրաֆիկան 10 թվի խաղ է, եթե չեմ սխալվի, բայց page է բայց ամենակարևորը այս խաղի մեջ ատմոսֆերան է, որ այդ մտությունը առեղծված ինչ կատարվա Սիգեն փոթորիքս թվերն է, գիտես որ կուկա ամենակարևորը այս մտնոլորտը իր առեղծված է բան մտնոլ ամենը մենք հաջելի է իրազել կզգաս հաջի կստանաս է դա ամենից ստաները իմ կարծիքով կարելի է նայել որովհետև փամփուշտ կգտնենք պետք է գան ինչ-որ բաներ կգտնենք որնոր Կարող է սպային մեզի պետք չգա, բայց հետագայում աստատ պետք կուկա։ Չենք կարա թից թարնի։ Սիգել է տադարկտում։ Вообще չարտը խուրդ է իրաց լուսամուտները։ Դեվը ռադիո էր, ստեղ տելևիզորն է։ Ես կարգ է, հա, ոտով Սպադմությունները հետաքրքիր է, բայց նմպես երկար է, որ դադար գրա ստեղ Ինչ այլոց ես պատմություններն է, դա ատմոսֆերայի վրա կազդ է, էլի հետաքրքիր տեղեկություններ կուտակ, բայց շոու է, բայց հետաքրքիր պատմություններ ունի Ճակրավներից էին է Lover's Peak Moonshine Cave Eldwood Nature Trail Մեզի Lover's Peak պետք է ասնենք Lover's Peak-ը այս կողմի վրա է սի է երևի այս Peak-ն է ես ինչ ավտո ես Անդեվ դուս կծած Hello Ինչ Взять страницу Սեգե զարգել են, ինչ է կնացել են, ինչ են
դուրը չի փակվում։ Visitor Center. Հիշողություն մրցավանջ։ This was no head injury. Rusty, hang on! I'm coming! Please, help me! Rusty. Rusty-ն անի գերորդ պելանկը տևին կլարացարեց։ Մենք ստե ենք են տեմից է։ Ուրան է, սուստա։ Դիոն է։ Շորում ոն։ Mr. Wake? Oh, hell. It happened just the way it was on that page. I found. Came true. It knew. So dark. It'll come back for me. You must. C'est lui, c'est պետք։ Մեկինայի մեջ։ I have the key. Okay, Rusty. Hang on. I'll be right back. Whatever did this couldn't be far. Rusty had found a page from the manuscript. It would help me understand what had happened. Դո ստեղծագործությունների մեջ ով ինչ կկարտա, դե կկատարվի, էլի։ Ստեղծագործությունները այստեղ են եկել, Ալան Ուեյքն եկել է։ Իրա կրածը կատարվի գա, էլի այդ։ Առեզվազային բաները, ստեղ ինչ կաշմար է։ The only way to make sure that Rusty was safe was to get the power running and the lights back on. Սա միակ միջոցը անջատել էլեկտրականությունը։ Մուտից անջատենք սա լարմարը։ Սա ավտոյի մեջ включить свет։ Или միացնենք, պրի չանջատենք։ Ավտոյի մեջ սա ինչ-որ բան կա է։ Բալինքները ինչի տվավ։ Էլեկտրականությունը ուտեղ է։ Ինչ ըշտիկ, ոչ բան։ Այս խաղի վերով մի ադմ Այս ինչ էր, հեռուկապիսն է։ Այս խաղի վերով մի ադմ կարճ սերիալում կա, ահագին հետաքրքիր է, բայց շատ հետաքրքրությամբ կնայի, եթե այդ բալինքներն էր, եթե ավելի երկար սերիալ անեն։ Այդ սազը սերիալը ընդամենը մեկ ժամ է, եթե չեմ սխալվի։ Включить свет, ура, լույսը։ Открыть. Версера, сонкла. I was too late. Someone had destroyed the circuit breaker. There was no way to get the lights back on. Անհնար է լույսը վառել։ Տորով ստվերը։ The ground was covered with oily patches that looked like liquid darkness. Hop. Մեզև եմ ասկուտա ստվերը։ Դիոսոնքին։ Այդ ստվերներն են, էլի։ Եկամ տավարները։
թռնելը սեղմի, պիտի shift-ը սեղմի։ Ռաստին տարել են, շունն ուրա, շանն է հետը։ Something had torn a mammoth-sized hole in the wall. Please don't feed the animals. Ura, ովեր։ Fishing is only permitted for those prisoners who purchase a park. Ռաստին է։ Obey. At all times. Rusty, no. Never. Ռաստիլը հանգստացի։ Never approached any other closer than 25 yards. Pets must be leashed. Never leave your pet on. Ռաստին էլ է տարել։ Ստվեր։ It is against the law to remove any natural objects or historical artifacts from the park. Чего смотрит? This includes even simple berries. Чорок шожеві. Подожди, мерно. Все. Дуэля растын чейш, еган. Райку. Сахар. Видно. Руля. Մեր յորստելի կպամպուշտում ենք։ Տաստիգմիտ։ Ինչ լույս ենդեղ։ Ռաստին ինչ կրնացանք պերգենքել և շունն ինչ եղավ։ Ասիքս տերեր, հա, սախավ տեղ տնայինք։ Սր լավ է լույս է, ես լույսը մեր կյանքերը կլծնեի միջայլոց։ Զանք։ Հալո։ What the hell was that? I saw from the window. I saw it. Բարին է, չեր հավատակ, սեյդ ինչ էր։ It's just me going crazy. Oh, gee. Սե ուշադրություն մի դարձրա, բարի, դիգն տամենա ես եմ խիլագարվինգը։ Stay in the cabin. Don't open the door for anyone. I mean Սա ալս գուշ կեինս, կսեմենատունը ու վեչ մարդու տիմատ չպացես տուրը։ Բարին սկսեց հավադալը։ Visitor Center, մեզ Visitor Center-ը պետք չէ արդեն ելանք տեղից։ Սեղ պետքական բաներ կերնի։ Բարին տիշնում, թե ընդեղ տերտանք, չէ ինչ խորտ է բարդ տիշնենք։ Lover's Peak was at the far end of the nature trail. Ես ճամփոփ այդտեղ հետաքրքիր բաներ կերնի։ Սալակով ցույց կտա տեղ ռեդկի բաներ կգտնասվի։ Շտակ տեսնենք ինչ կա։ Իսկ խորանձավը չէի մտի ես առաջ։ Նախկինում։ Ցավը ես խաղցել եմ։
ժամանակին նոթբուքովս։ Երկու փամփուշտ հեռացան։ Հեռացանա եզակի դեպքերում կօգտագործենք մի 42 փամփուշտով ադրջանակ ունենք։ 14 հատ էլեմենտ ունենք բատարեի համար, նորմալ է։ Նոր գնացինք Lower Peak, սիրահարների պիկ։ Ֆոն։ Եկոք։ Դու ես ով եք։ Թրանք, ու լույսը ու այն։ Մերո։ Սեքսի։ Շու, սպանը լինի, կյանքերիս բան չեր մնացի համայով։ Ես են երկուսի վրա կենտրոնացի, ետևից մեկը եկել էր։ Սաղ կողմերից թե որտեղ վրա կուտան։ Ապել իսպես է շտանք ընդերից իշնք, հա։ Թե մենք ընդերել ենք արդեն։ Չենք երել։ Ոսպիկ ընդեր ինչ տարածք է։ Դեմ ինչ տարածք է պետք է չի ով ապշի մնդնել։ Ստեղ վետանքավոր է։ Մշուշ է ստեղ, ստվերն է լիքը։ Կարելի է լույս տեղը երնել։ Տրաբովիկ։ Փամփուշտ։ Lower Peak։ Լավ, այս ցուցանակները կա կողմնորոշենք։ Լավ։ Թուծար։ Ծառը բուններ մտե, նոր նայել է։ Այլը դուր է։ Այ դու հերու ես կուվեր, էտ չենք պայ։ Ոյ կու։ The Great Old One. Filled by laughing. Старый великан этой исключительно высокой дугласовой пихте было более 200 лет, когда ее в 1937 свалила молния. Если верить местным легендам, она доставала верхушкой до самых звезд. Когда упавшую пихту измерили, вышло 66 метров, без малого мировой рекорд. Царь Масинери, кажется. Լեգենդար ծառ է։ Ոյ։ Ոչ սարիգան էր։
Ողքու։ Ի։ Սպանեն։ Սպանեն սրիգաները։ Այ լստեղ։ Օրի։ Ի։ Իվի։ Սա զենքը դադարքին վերեն պետք է չէր։ Տոստեղ վադնեն որ չես չոգե եդևիցդ կուկան, թե կողքիցդ կուկան, թե ուդևից կուկան։ Նայ, եդևիցս մեկում հաստատ կուկա։ Այ մունդար։ Գահուք է։ Ո բոշ։ Ստեղ մեկն է կա։ Դոնայ, արի։ Արի։ Այնտեղ ճամպա չկա, ուրեմն սպես պետք է երթանք էլի։ Եկան էլի։ Պերձանք։ 5 պամպուշտ է մնաց է։ Կիշտ է, շատ արագ կիշտ է։ Կարող եմ 45 հատ պամպուշտ ունենաս, բայց շատ արագ ու աննեգատ կիշտ է։ Բազենք ստորից, թեռանք դիմացը լույս կա։ Բարիլ է։ Ոնցպես պի վերացնենք։ Լույսնձի կսպասեր, որ հասնի ստեղ մար էր։ Լավ է կոնեքի ամտացինք։ Պամպուշտ տուր։ Էլեմենտ պամպուշտ, լավ է։ Սիգ ինչ է։ Կացն է։ Beer alert. Զգուշ արջից, հա։ Լրաշեն թակում պախներ։ Ասոնք ուժերներից են։ Դուս քանի հոգի են այ մարդ։ Կաբով։
խոսենք։ Չեմ ուզում բաներով հրացանից շատ օգտվում։ Պամպուշտ։ Իսկավոր ենք մի ադը։ Lower speak ստեղաներ բան չենք կտնի։ Ոստեղ տեղ մեղ կա, հա։ Թե չէ։ Դիմացը լույս կտեսում, մեր չամպեն է տեղը, lower speak-ը պետք ստեղ կարող է պետք ալան բաներ կտնենք էլի։ Չէ, ուրից, ուրա մենք տես բաղթ ուրեղ ենք, սիկն չի ընգաց թուպ վերտանք Բես է կարային կանքի միջայլոց Փագի Добраться до пика влюбленных У нас պես պրեշտանք Վերիշ կա բավադորը պես նա Տալու բերվիսկա Ինչ, չիտայց Дерево, с которого был сделан этот срез, начало расти в 1846 года, в год подписания Орегонского соглашения. Прочие знаменательные события отмечены на кольцах. Visitor Center. Visitor Center. Lower speaker specimen. Men pagin çok bir ansınık ister. Space ha. Nasıl versinünk. Lower speaker ude. Lower speak deyə ծախ վերևի անգյունը Մենք մի ուդեր ենք Լոուն ենք էլի в общем երթալ Դյասիկ տարանվայ բանն է Ճոբանողի հիքսեմ տարանվայ Դյասիկ է lower speaker-ն է Shit Ինչ է աղջ ճացավ Շեշճանք Ջախվին քելի Пошли. Во, сорте. That flashlight's kid stuff. Ксефонарика. Keep the bastards away.
Սեֆանարիգը դա երեխաների համար է։ Ազդանշանային հրթիռներ ահա թե ինչ է մեզ պետք։ Այսքանով վերջացան ենք ժողովուրդին։ Hell, of course I see him. Come on, we gotta move. Why? Because that's the way the story goes. Yeah, but let's move. Այսքանով վերջացան ենք ժողովուրդին, երկար չեղնի մեր հատվածը, մեր մասը, շարունակությունը հաջորդ մասում կեղնի, տեսնենք այս որսորդը մեզ ինչքանով կկրանա օգնել ու ինչ կսպասվի մեզի lower speak-ում։ Դե ինչ հաջողություն եմ մաղթում բոլորիդ, կհանդիպենք։ He was the kidnapper. Come on, Wake, you better keep up.